Կիրյանցգյուղի 100 տեղանոց նորակառույց դպրոցը սեպտեմբերին կընդունի 34 աշակերտների, նրանցից 3-ը առաջին դասարանցիներ են։ Առայժմ կգնանք նոր շենք, քանի որ 9-ը ավելի վտանգավոր է, քան նորը, 3-4-ը վտանգավոր է։ Երբ որ չեն հարմարվի, այս ժամանակ արդեն նոր շենքը կառուցի կտեղափոխ։ Կիրյանցում կառավարությունը նոր դպրոցի շինարարություններ սկսել ավելի քան 2 տարի առաջ, գյուղի հենց սկզբնամասում։ Սահմանազատումից հետո պարզ դարձավ, որ հենց այս նորակառույց դպրոցն է ադրբեջանական սահմանին ամենամոտ շինությունը։ Սահմանազատման գործընթացին զուգահեռ շինարարությունը շարունակվում էր։ Թուրքուրի գավստեղ, այս երեխիկը ամեն ծնողվումս երեխն թուրքը տագաստեղ։ Որպեսի դպրոցականներն ադրբեջանցի սահմանապահների բառացիորեն աչքի առջև չլինեն, բաժանարար պատ կառուցվեց։ Դպրոցի տնորենը դեռ չգիտի կրթական առօրյան ինչպես կդասավորվի, ասում է համենայն դեպս ամբողջ գյուղն է սահմանին։ Ամենից մեր տանը երաշխի կովա տալ, ես գյուղում բնակվում ենք համայքում, եթե ձեզ մտածենք, ոնց կարանի։ Նախորդ տարի դպրոցը 41 աշակերտ ուներ, թիվը 7-ով կրճատվել է, որովհետև ըստ տնորենի մի քանի աշակերտ կրթությունը շարունակելու են հիմնական դպրոցում, կան նաև սահմանազատման հետևանքով այլ դպրոց տեղափոխվածներ։ Իմ երեխայի համար ստրեսային վիճակ է հիմա, որ իմ երեխեք ստեղ դպրոց են գնում, իրանց գյուղում, իրանց ընկերների, իրանց ծախսընկերների հետ չեն իրանց ուսում շարունակում։ Ինձ համար դա մեծ ցավ է, բայց ուրիշ տարբերակ ես չունեի։ Կիրյանցի բնակիչ Վլադիմիր Շահինյանի տունն ու արհեստանոցը մնացին սահմանային պատի ու նոր կառուցված ճանապարհի տակ։ Նա հարևան աճարկուտում է ժամանակավոր տուն գտել։ Ես չեմ կարող ավտով ամեն օր երկու երեխա են, տարբեր ժամերի դասերը վերջացնում են։ Ես ամեն օր պետք է գործ աշխատեմ, ոչ մի ձև ամեն կարեստանս ցել չկա, ես պետք է աշխատեմ, գարեմ, որ իմ ընտանիքը պահեմ, չէ՞։ Ես ամեն օր չեմ կարող, համ աշխատեմ, համ երեխեքին տանեմ բերեմ։ Վլադիմիրը պնդում է իր 13 և 8 տարեկան երեխաներին դպրոցից հանելու այլ պատճառ չկա, անվտանգության խնդիրները կհաղթահարեր համագյուղացիների հետ հավասար։ Երկու եղբայրել ունեմ, իրանց երեխեքն էլ են դպրոց գնում։ Տարբերություն կա իմ երեխային, իմ ախորին կամ իմ գյուղացու որևէ մեկ երեխեն, ինձ մոտ տարբերություն չկա։ Նույնն իմ երեխեն է։ Ճիշտ է, դժվար է, հեշտ էլ չի, որ ուքի վերանին դպրոց ենք ուղարկան, բայց ուրիշ մենք մեր գյուղից չենք ուզում, որ դուրս գանք։ Ծնողները, տատիկ, պապիկները մտադիր են երեխաներին անպայման ուղեկցել դպրոց տուն ճանապարհին։ Մինչև այս միայն առաջինցիներին էին առաջին օրը դպրոց տանում, ճամփան սովորեցնում ու վերջ։ Հետո հետևենք մեր երեխանցը։ Ո՞նց է հետևելը։ Կգնանք, կգանք, այդտեղ, այնքան պրծնիկ է, դասը պրծնի տուն է։ Այսինքն ամեն անգամ կտանեք կբերեք, հա՞։ Կտանենք, կբերենք։ Բա ոնց, ինչի, ասենք իրանք… Որ վնաս չլի, թուրքը կաղնած է։ Դպրոցի տնորեն Վոլոդյա Բաբինյանը շեշտում է, ադրբեջանցի սահմանապահները մոտ 200 մետր հեռու են, ճամփան չեն անցնում, թեպետ իրենց հսկողության տակ է։ Կիրյանցի բնակիչներից Անդրանիկ Նազարյանը տարակուսում է, ինչ կարևոր է, թե որտեղ է այսօր կանգնել ադրբեջանցի սահմանապահը, սահմանը պատն է։ Ամբողջ պատը և դրա այդ հարակից սալարերը սա դիտարկում են էլի։ Նազարյանը, որ սահմանազատման հանձնաժողովի ընկից աշխատանքային խմբի կազմում էր ընդգրկվել ու հրաժարվել այդ գործին մասնակցելուց, շեշտում է, ավելի ապահով կլիներ, եթե երեխաները հենց սահմանին չլինեին, աստված չանի սրացում լինի։ Վարչապետ Փաշինյանը սահմանին հայտնված դպրոցի հեռանկարի թեմայով մի քանի անգամ շեշտել էր, եթե կիրյանցիները չհարմարվեն, նոր շենք կկառուցեն այլ հատվածում։ Մենք նոր դպրոցի շենքը կամրացնենք ուրիշ պետական մարմնի, ասենք օրինակ սահմանապահ ծառայության, բայց ոնց գյուղացիները ուզենան, այդպես էլ կլինի։ Նոր դպրոց կկառուցենք։ Եվ հիմա Կիրյանցում լսել են նոր դպրոց կառուցելու որոշում կա։ Այդպիսի վերնագրեր կային լրահոսում կառավարության երեկվա նիստից հետո։ Օրակարգի չզեկուցվող հարցերից մեկը գույքի նվիրատվությունն ընդունելու և գույք ամրացնելու մասին էր։ Հիմնավորման մեջ կարդում ենք. Կիրյանց երկրորդ փողոց 1 հասցեում գրանցված հողամասը ամրացնել պետգույքի կառավարման կոմիտեին, Կիրյանցում դպրոց կառուցելու նպատակով։ Տարածքային կառավարման նախարարությունից տեղեկացանք, խոսքը արդեն կառուցված դպրոցի մասին է։ Թե ինչու է նորակառույցի փաստաթղթավորման հիմնավորման մեջ մի քանի տարով հնացած ձևակերպում հայտնվել, պարզ չէ։ Սեպտեմբեր 1-ին տոն հայ-ադրբեջանական սահմանային պատի մոտ, այսինքն Կիրյանցի դպրոցի բակում չի լինի։ Համենայն դեպս տնորենն ասաց, միջոցառում չեմ պատրաստում, եթե իհարկե վարչապետը դպրոց չայցելի, այդպիսի չճշտված լուրեր ունեն։